բոլոր դիմումները քննվել են կոլեգիալ լիստերի ընթացքում, այսինքն ինչով է դրսևորվել ձեր աշխատանքային պարտականությունը, ես իմ աշխատանքային պարտականությունները կատարել չեմ կարողացել անցած 1 տարվա ընթացքում երկու պատճառով. Առաջին, որ սահմանադրական դատարանի կազմի սահմանադրականությունը քննորեն հարցականի տակ, ասիկա այս կազմը սահմանադրական չեմ համարել ես, եւ համարել եմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը ունի դեմոկրատական լեգիտիմացիա, էական բաց, եւ այդ կազմով նա չի կարող հանդիսանալ եւ արժանի լինել Հայաստանի սահմանադրական դատարան։ Պարոն Գրիգորյան, իսկ որ ասցիք չեք կատարել, ինչ-ինչ պատճառներով, սուբյեկտիվ, օբյեկտիվ եւ այլն, այնուամենայնիվ արդարացի համարում եք, որ 1 տարի դուք աշխատավարձ եք ստացել առանց ձեր պարտականությունները կատարելու։ Ես չեմ կատարել իմ պարտականությունները ոչ իմ մեղքով ու ոչ իմ պատճառով։ Որպես դատավոր աշխատավարձը իմ ապրուստի միակ միջոցն է։ Եթե ես հրաժարվեմ այդ ապրուստի միջոցից, որքանով դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի վստահ ու ապահով ձեզ կզգաք, մտածելով, որ իսկ ինչով ապրում այդ դատավորը, ուրիշ ինչ եկամուտներով պիտի ապրի։ Բայց դուք դատավորը չի աշխատել, պարոն Գրիգորյան, այսինքն չի կատարել իր միաձուլումը։ Այո, կարող են լինել իրավիճակներ, երբ որ կոնկրետ պաշտոնյան ի վիճակի չլինի, օրինակ նիստերի մասնակցի, այդ ժամանակի իզուր չի անցել իրականում։ Ես այդ ժամանակի ընթացքում մշակել եմ բոլոր ընթացակարգային հաստատությունների նախագծերը, որոնք իմ կարծիքով ժամանակի ընթացքում մյուս դատավորների քննարկելով պիտի ընդունվեն։ Եվ ընդհանրապես այդ հարցը իմ աշխատավարձ ստանալու, օրինակ ծառայողական մեքենայից օգտվելով, վերջերս սկսել եմ օգտվել, եւ նման այլ հարցեր։ Պատկերացրեք, լրատվական դաշտի մի զգալի հատված ունենալով Հայաստանի Հանրապետության սահմանադրական ինքնաշխատի խնդիրը, այդ ամենը վերել կենտրոնացրել է կոնկրետ անձամբ վերցրած 1 դատավորի նիստերին չմասնակցելու եւ աշխատավարձ ստանալու հարցի վրա։ Ես չեմ, շատ ճիշտ է արել, որ կենտրոնացել է, եւ ես կարծում եմ, որ սա նաեւ մասնակիորեն հանրային ուշադրությունը մշտապես փոխել է խնդրի վրա, թեկուզ իմ նկատմամբ անձնական հարցակումների ձեռք։ Բայց շատ լավ է, որ այդպես գոնե այդպես այդ գնով պահել ախնդիրը։ Հիմա պատկերացրեք իրավիճակը։ Դուք չունենալով դեմոկրատական լեգիտիմությամբ եւ սահմանադրական կազմով ոշտված սահմանադրական դատարան, ամբողջ Հայաստան, ողջ բնակչությունը ամենառիսկային գործընթացը, որ կարող է լինել, կլիներ ընտրությունների մեջ մտնելը, հանրակրվեներ կազմակերպելը։ Դուք տեսաք ինչքան քաղաքական ճգնաժամերի միջով անցել Հայաստանը այս վերջին 2 տարվա ընթացքում։ Եթե դուք համեմատելու լինեիք, օրինակ, նույնիսկ եթե իրավացի լինեիք, եթե համեմատելու լինեիք 1 դատարանի աշխատավարձ ստանալ եւ նիստերին չմասնակցելը, այն ռիսկի հետ, որի մեջ մտածել Հայաստանը, հենց այս պահին Հայաստանը արտակարգ դրության մեջ է։ Եթե դուք չեք տեսնի, որ որևէ քաղաքական ուժ երբևէ կամ որևէ քաղաքացի վիճարկում է սահմանադրական դատարանում արտակարգ դրության հետ կապված տարբեր քաղաքական կամ քաղաքացիական իրավունքների սահմանափակում, ձեզ համար այս ճգնաժամը վտանգավոր չէ։ Ինչի համար, պարոն Գրիգորյան, Հրանտ Թովմասյանի համար չեմ վիճարկում դեպքը։ Որն է պատճառը, որ չեմ։ Ես չեմ կարող պատճառը նշել, առավելևս որևէ մեկի նշած պատճառը մեկնաբանել։ Բայց ես կարող եմ վստահեցնել, որ ցանկացած պահի Հայաստանը նախորդ 2 տարիների ընթացքում որևէ ընտրության կամ հանրակրեի գնալուց շատ բարձր հավանականությամբ այդ հանրակրեի կամ ընտրությունների արդյունքների վերաբերյալ կարծված որոշումը սահմանադրական դատարանը վիճարկելու կրկնապատկվելու էր ճգնաժամը, այնպիսի ճգնաժամ էր լինելու, որ չէր եղել մինչև այդ սահմանադրական դատարան դիմելուց եւ խնդիրները չլուծվելուց հետո։ Պարոն Գրիգորյան, կներեք, եւ իմ նիստերին չմասնակցելը եղել է շատ հստակ դիրքորոշում այս սահմանադրական դատարանի նկատմամբ, եւ սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծելու, շուտապույտ լուծելու, օր առաջ, րոպե առաջ լուծելու անհրաժեշտության վերաբերյալ։ Եթե դուք ինձ հարցնում եք, արդյոք պետական պաշտոնյան չաշխատելով աշխատավարձ պիտի ստանա, ոչ, չպիտի ստանա։ Բայց ես չեմ համարել, որ այս դատարանում եղել է անհրաժեշտ ֆորում, եւ այն չի եղել, այն այսօրվանից գործում ունի, 6 դատավորի կազմ գործում ունի այլևս։ Եվ եթե որևէ սահմանադրական դատարանի անդամ ժամանակին կարծեր, որ սա իրապես խնդիր է, վաղուց իմ նկատմամբ կարգապահական հարույթը պիտի հարուցված լինի։ Մի անգամ կիսաբացատրություն է հնչել այն մասին, որ իբր սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ չեն հարույթը մարդասիրական նկատառումներից ելնելով։
կներեք սա հարիսեցություն եւ սոփեստություն։ Մարդասիրությունը այստեղ ոչ մի կապ չունի։ Ադրբեջանը կարող է չառաջադրել, կարող է ժամի մասին, ինչու՞ ավելի բարդ չէ։ Չդրվելեմ ես հենց այս ճանապարհով։ Ինչու՞, բանդի, քան դուք ցեր ընտրվելու օրը ազգային ժողովի ամբիոնից հարկացիկ, որ կա ճգնաժամ եւ ես գնում եմ համարդական դատարան, մոտավորապես եմ մեջբերում որպես համարդական դատարանի նախագահ, որովհետեւ նախագահ ըստ էության, այսպես ասած, լեգիտիմ նախագահ չէ Հրայր Թոմասյանը։ Ինչու՞ միջև ընտրվել ազգային ժողովում դուք խոսում եք, պատասխանում եք հարցերի, նման հայտարարություն չի տարել, եւ արդյոք ըստ ձեզ ճիշտ արդարացիր, որ այդ ճգնաժամային կառույց դուք ընդունվեցիք, ընտրվեցիք, եւ այսինքն եթե սպասեիք այդ ճգնաժամը հաղթահարվեր, հետո նոր առաջադրվեիք եւ ընտրվեիք, ներսից պայքարելը ավելի արդյունավետ էր քան դրսից, այսինքն դուք ներսից լսակներ ունեիք ճգնաժամի դեմ պայքարելու, որ պարտադիր հենց այդ ժամանակ պետք է ընտրվեիք։ Հիմնականում քեղաթյուրվել է մամուլում եւ իրավաբանական համայնքի որոշ ներկայացուցիչների կողմից իմ կարծիքով դիտավորությամբ եւ միտումնավոր քեղաթյուրվել է դա ասես պաշտոնի հավակնության ապացույց ներկայացնելու համար։ Ես ազգային ժողովում նկարագրեցի ինչպիսի վիճակ է սահմանադրական դատարանում, սահմանադրական դատարանի անդամի եւ դատավորի կարգավիճակի տարբերությունը եւ այդ պայմաններում սահմանադրական դատարանում միակ դատավորը լինելու փաստով սահմանադրական դատարանի մասին օրենքի համաձայն սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնակատարի լիազորությունները ունենալու հերապիրա։ Եվ նույնիսկ այդ դեպքում դիտակցելով սահմանադրական դատարան Հայաստանի սահմանադրական կայունության խաթայելու կամ վնասելու ողջ վտանգը ես երբեք կոնկրետ գործողության չեմ դիմել, համարելով, որ այլևս խնդիրը գտնվում է սահմանադրությամբ նախատեսված սահմանադրական կատարանակազմական մարմինների տիրույթում, եւ ի վերջո նրանք պիտի որոշեն ճգնաժամի լուծման որ տարբերակն է ընդունելի եւ դրանից հետո գործողություն արտադրել։ Ինչ վերաբերվում է, եթե չսպասեցի։ Ես չեմ սպասում, ես ինքս պիտի ամեն մեկը, որ գտնում է, որ գոյություն ունի այդպիսի ճգնաժամ, կներեք, ես ամեն մեկի անունից չեմ խոսում։ Ես գիտակցել եմ, որ գոյություն ունի ճգնաժամ, եւ ես մտել եմ այդ ճգնաժամի, ինքս իմ ներդրումը անձամբ դրամատրում։ Ես չեմ պատկերացնում, ինչա նշանակում սպասել ճգնաժամը լուծվի, հետո ընտրվել դատավոր։ Ինչպես ինչպես պայքարում ճգնաժամի դեմ։ Ներսից ինչպես էիք պայքարում, պարոն Գրիգորյան, ճգնաժամի դեմ։ Ես ճգնաժամի դեմ չեմ կարող, ոչ ոք ճգնաժամի դեմ չի կարող պայքարել։ Ես կարող եմ իմ առավելագույն ներդրումը ունենալ իմ հրապարակումների կամ իմ դիրքավորման միջոցով ճգնաժամի լուծումը օր առաջ հասցնելու։ Պարոն Գրիգորյան, այս ինֆորմացիանի հետ աշխատանքը ինչպես եք պատկերացնում։ Ինչպես համանդրական դատարանի որևէ այլ դատավոր։ Ինչ հարաբերություններ ունեք տեսնում այդ աշխատանքը։ Եվ ես եւ որևէ համանդրական դատանի դատավորը ստեղ մեր անձնական խնդիրների, կրքերի, հույզերի կամ շահերի բավարարման համար չենք այստեղ։ Մենք այստեղ կոնկրետ առաքելություն ունենք եւ պարտավոր ենք այդ առաքելության շրջանակներում այդ պատասխանատվությունները պատրաստել։ Նույնիսկ եթե որևէ մեկը կասկածունի, որ անձնական լարվածությունը կարող է ինչ-որ փոփոխություն ստեղծի դիրքորոշումներ, դա բացարձակ է։ Պարոն Գրիգորյան, երբ որ դուք Նիկոլ Փաշինյանի նամակ եք հղում, դուք այս ճանապարհով եք պատկերացնում ձեր նշած այդ ճգնաժամի հանգուցալուծում։ Այսինքն ես բացարձակ եմ ճգնաժամին պետք է զային քվյարկեին եւ իրենք հրապարակեին ու մտնել ուժի մեջ, այդպես Եթե դուք հիշում եք 2019 թվականի հունիսի 26-ին այսօրը, ուղիղ 1 տարի առաջ այսօրը հրապարակված այդ նամակը, այնտեղ լուծումների միջակայք է տրված, ոչ կոնկրետ լուծում, սկսած 7 դատավորի թեկնածուներ առաջադրելու եւ ընտրելու տարբերակից, ընդհանուր մինչեւ գործող նախկին կազմը ճանաչելու եւ դրա դեմոկրատական լեգիտիմությունը ճանաչելու միջոցով խնդրելության տարբերակ, այսինքն ընդարձակ միջակայք է, թե դրանցից ո՞ր մեկը պիտի ընտրվեր, դա այլևս քաղաքական եւ դատանակազմական մարմինների որոշման ու հայեցողության տիրույթում է։ Ազգային ժողովը որոշել է այս տարբերակը։ Եվ այս տարբերակը իրավական է, այդ տարբերակը, որը որոնտեղ է դատարվել։ Միանշանակ իրավական ու սահմանադրական, դա սահմանադրություն է արդեն։ Այսօր դա սահմանադրություն է։ Իսկ այդ դեպքում, եթե կար այս ճանապարհը, ինչի համար նշանակվեց, ապա չեղարկվեց հանրաքվեն։
դուք գտալիս եք ինձ հարցեր, որ պիտի քաղաքական մարմիններին դուք նշում եք, որ դուք միջակայք եք առաջարկել լուծումների, ես դրա համար եմ ասում, հանրակրվեն ձեր առաջարկած լուծումների միջակայքում եղել է։ Իհարկե եղել է, բայց դուք այս կամ այն միջոցի ընտրության հարցը պիտի տա այս կամ այն միջոցի ընտրությունը կատարած մարդը։ Պարոն Գրիգորյան, այն դատավորներից երկուսը ինֆորմացիա կա, որ պատրաստվում են արձակուրձ ձևակերպել։ Եթե գնան նման ֆայլի, եթե դու ինչ ես սպասում, արդյոք եմ կզրկվել պաշտոնից, թե արձակուրձից հետո դա ինչ ընթացք կարող ունենալ այս դեպքում։ Եթե դատավորներն արձակուրձ են գնացել, այսինքն հեռացող դատավորներից երկուսը արձակուրձ անդամներից, դիազորությունները դատավորներն անելու կսահմանադրության ուժով Պարոն Գրիգորյան, ի՞նչ հարաբերություններ ունեք հետ եւ քանի որ հանրության որոշ շրջանակներում քննարկվում է, թե դուք իշխանությունների սրտի դատավորն եք, ինչպես դրանք մեկնաբանեք եւ ի՞նչ հարաբերություններ ունեք իշխանության։ 50 անցած տարվա ընթացքում տեղի ունեցած դիրքորոշումների փոխանակումից արդեն պիտի ակնհայտ լինի, որ ես նաև այս մասին մանրամասն բազաբանում եմ ներկայացրել։ Իմ դատավորի երթումը տալու պահից ես սահմանադրական դատարանի դատարան եմ, անկախ նրանից ինչ անձնական հարաբերություններ ունեմ ունեցել եմ պետական իշխանության մյուս մարմինների ներկայացուցիչների հետ։ Նույնը պահպանվում է հիմա։ Ես սահմանադրական դատարանի դատավոր եմ։ Պարոն Գրիգորյան, մի հարց տեսեք։ Հիմա հրապարակվել է արդեն, որտեղ ժամի վրա է։ Սահմանադրական դատարանի, ինչպես դուք և իշխանություններն են դնթագրել, ճգնաժամի այս հանգուցալուծումը որքանով է լեգիտիմացնում նոր ձևավորվող սահմանադրական դատարանի կազմը, քանի որ դուք իշխանությունները Նիկոլ Փաշինյանը բազմիցս քննադատել եք այդ կազմին ոչ լեգիտիմ լինելու, չգիտեմ, ընտրակերպ ծարարությունները դակելու եւ այլնի մեջ։ Հիմա այսօր փաստորեն նախկին կազմից 4 հոգի, այդ թվում Հրայր Թովմասյանը տեղափոխվում է նոր ձևավորվող կազմում։ Այսպիսով, արդյոք այս նոր ձևավորվող կազմի լեգիտիմությունը ձեզ համար օրինակ կասկածելի չէ, քանի որ հենց դու եք իսկ սկսանը, նաեւ դրա մասին խոսել, ինչ ասեք այս մասին։ Երբ որ լուծման այս տարբերակն է, լուծվում է ճանապարհ, լեգիտիմության խնդիր լուծվում է, թե ոչ։ Դա եմ պատասխանում։ Երբ որ լուծման այս տարբերակն է ընտրվել պարլամենտի կողմից, ակնհայտ է, չէ՞, որ պարլամենտը գնացել է այս տարբերակին գիտակցելով, որ սահմանադրական դատարանի նախկին անդամներից մի քանիսը դատավորներ են պաշտոնավարելու դատարանը։ Եվ այդ պահից ի վեր Հայաստանում դեմոկրատական լեգիտիմության պոշտված առաջնային մարմինը, որը ժողովրդավարական ընտրություններով ձևավորված խորհրդարանն է եղել, ազգային ժողով է, այլևս բոլորին եւ ոչ դատարանին հետ կապված փակելա բոլոր էջերը դեմոկրատական լեգիտիմության վերաբերյալ, որովհետեւ եթե կա դեմոկրատական լեգիտիմության խնդիր, ոչ ոք չի կարող մնալ եւ շարունակել պաշտոնավարել բարձրագույն դատական ացանը։ Այսինքն լուծման այս տարբերակը նաեւ հրաշալի հնարավորություն է մեր բոլորի ողջ կազմի համար, այլևս գործող կազմի մասով փակել դեմոկրատական լեգիտիմության հարցը եւ այլևս մեր գործողություններով սահմանադրական դատարանի գործունեության փաստել, թե որքանով է այս դատարանը հավատարիմ ժողովրդավարության սկզբունքներին եւ որքանով ունակ եւ ցանկություն ունի պաշտպանել ժողովրդավարությունը նամանավանդ այս դժվար նաեւ ես կասեմ անցումային սահմանադրականության շրջանում, որովհետեւ որոշ իմաստով Հայաստանը բավականին ժամանակ անցումային սահմանադրականության փուլում է գտնվում։ Սա մի քիչ ավել պարզաբանելու կարիք ունի, բայց ես հիմա չեմ ուզում դառնալ։ Հրայր Թովմասյանը ընտրվել է ընտրակերպ ցիկլերով սահմանադրական դատանի նախագահի պաշտոնը։ Նա այլևս նախագահ չի։ Դուք նախկին այդպես եք ասել սահմանադրական դատարան, դուք վերլուծություններ եք արել եւ այսպես ասած իրավաքաղաքական գնահատական եք, իրավական գործակալական գնահատական եք։ Ամեն դեպքում գնահատական եք տվել, ինչպեսի գործունեություն են արել եւ ընտրակերպ ծառայության մասին է խոսքը։ Իմ բոլոր գնահատականներն ուժի մեջ են։ Այս պարագայում ինչպես է դառնում լեգիտիմ այս դատան, այսինքն սրբադրվել են, այսինքն եթե նրանք դառնում են հիմա դատավոր նոր ձևավորվող կազմում, սրբագրվել են դրանց կատարած գործունեությունը, ինչի մեջ որ դուք մեղադրել։ Սրբագրվել ասելով ժողովրդավար դատարան։ Ամեն դեպքում դուք չեք կարող ակադեմիական դիսկուրսից հանել այդ ամենը, որովհետև այդ ամենը ուսումնասիրվելու է, քննվելու է, այդ մասին գրվելու է։ Դուք չեք կարող նաև հրապարակային խոսույթից հանել այդ բոլոր խնդիրները։ Ես դեմոկրատական լեգիտիմության պոշտված ասելով նկատի ունեմ, որ որևէ պետական իշխանության մարմին այլևս չի կարող վկայաբերել
այդ դժվար եւ մութ անցյալը այս կամ այն պետական մարմնի հետ հարաբերություններում, որովհետեւ ընտրությունը, որ կատարվել է այս լուծման, ակնհայտ է, որ գիտակցաբար կատարվել է նաեւ որպեսի գիտակցելով, որ այլևս այդ էջը փակվելու է իրենց համար, բայց բնականաբար քաղաքացիները լիուլի իրավունք ունեն այդ ամենը քննարկելու, և բնականաբար ակադեմիան իրավունք, այսինքն գիտությունը իրավունք, քաղաքագիտությունը, իրավագիտությունը երկար ժամանակ քննարկելու է այդ թեմաները։ Ես ձեզ պիտի ներողություն խնդրեմ, միևնույն է։ Շնորհակալ եմ։